ենք ուտելու։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ունե՞ք պատրաստի։ Ինչ արժի ժինգյալով հացը։ 500 դրամ։ 500 դրամ։ Քանի հատ ունեք։ 11։ Բոլորը տվեք։ Էկոնոմիկայի նախարարը վճարում է։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Ինչ էլ մեծ ժինգյալով հացեր են։ Պատրաստ սոված են։ Բայց երևի սենց հատ-հատ վերցնենք, ով որ Վերցնենք։ Հատ-հատ վերցնենք, որ չեն թողում, որ էկոնոմիկայի նախարարը վճարի, ուրիշներն են վճարում, ոչինչ, կարևորը որ վճարում են։ Ահա, էս մեկ, էս մեկ։ Ժինգյալով հաց, ով ա ուտում։ Ժինգյալով հացի օր ա։ Այսօր ժինգյալով, ուրա, պարոն Սիմոնյանը ուրա։ Պարոն Սիմոնյան, ժինգյալով հաց, ուր ես։ Պարոն Սիմոնյան։ Պարոն Կոնջորյան, ժինգյալով հաց, ես գիտեմ, որ դուք ժինգյալով հաց սիրում եք։ Ո՞նց են ձեր գործերը։ Ոչինչ։ Վաճառվում ա։ Հա։ Եթե համով ա, ուրեմն պետք է վաճառ։ Շատ Հիմա էլ համով ա։ հələ մի հատ հասցեն ասեք, որ ռեկլամ անենք, մարդիկ գան առնեն ձեզնից, ասեք։ Բանի, մի րոպե։ Պատվերների համար մի հատ պահի, այ պահի, հեռախոսի համար։ Հեռախոսը միացրած ա, զարյադքի դրեք, որ զանգի։ Այնա դրած։ Ժողովուրդ, վերցրեք։ Պետք է վերցնի։ Երիտասարդական կազմակերպություն, ժինգյալով հացը շատ օգտակար ա առողջության համար։ Համեցեք, համով ժինգյալով հաց ա։ Ասա, ինչի ես սպասում, ինչի եմ սպասում։ Ղարաբաղցին ահնան բան չի սարքի։ Շատ համով ա։ Մտածում ես տեսքդ կփչանա։ Ճիշտ ես անում։ Ուտես։ Վերցրու Շահանի ջան։ Տիկին Ավանեսյան, ներեք, ձեր ծնունդն էր։ Ծնունդ առանց ժինգ, ա, դուք վերցրել եք։ Ես գիտեի, որ չեք կորցնի դուք։